Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախընտրական քարոզարշավի մեկնարկին ընդառաջ Լորեցի հանրապետականները մեկ հարկի տակ են, ամեն ինչից վեր առաջին տեղում հնչում է հայոց հիմնը աղոթքի պես։ Հանրապետականները ճանապարհ են գնում, որի համար ջանքեր գործադրել էին 3, այսօր վաղնել են գործադրելու ճանապարհ, որը տանում է բոլորի համար ցանկալի վերջնակետ, այն է ավելի բարեկարգ, ավելի գեղեցիկ, հարմարավետ ու վերջապես վանաձորցու երազած բնորան։ Հանրապետական կուսակցությունը գաղափարախոսություն է, կուսակցության ներկայացուցիչները այդ գաղափարախոսության կրողներն ու հասարակության ծառաները, Հայաստանի գաղափարական քաղաքական ժառանգորդները, գործող ուժ, որը բնավ և թերություններ ունի, սա ոչ պետք է մխիթարի վերջինիս, ոչ էլ թե վեր տա ուրիշներին, այսօր ոչ թե դա ժխտելու, այլ ևս մեկ անգամ արված ու չարվածը կշերքի նժարներին դնելու ժամանակն է, ի վերջո թերություններ չունի այն ուժը, որը ոչինչ չի անում, սա անթերի Երևանի ճանապարհ չէ, որտեղ գործիք է դառնում մարդու միայն դժգոհությունը, սա գործընթաց է, որտեղ պետք է առավելագույնս արտացոլված լինի հասարակությունը իր և խնդիրներով, և առավելություններով, և սպասելիքներով, և որ նույնքան կարևոր է պետք է ցանկացած խոստում ու խոսք ունենա իրականացնելու հնարավորություն։ Սա Վանաձորի նոր էջն է, որտեղ սևով սպիտակի վրա պետք է գրվեն ոչ թե խնդիրները, այլ լուծումները։ Վանաձորցուն վերջինն է հարկավոր, այս տրամադրվածությամբ ներկաները նույն հպարտությամբ ունկնդրում են հանրապետական գաղափարախոսության հիմնը։ Հանրապետական զավակները անցյալի ու ներկայի հենարանի մասնիկներն են, սա առաջին հերթին պատասխանատվություն է։ Հերթը ելույթներինն է մարզում հանրապետականների առաջնորդին չդադարող ծափահարություններով են դիմավորում։ Արթուր Նալբանդյանը ողջունում է ներկաներին ու նշում՝ ելույթ ունենալու չի եկել, չի եկել պարզապես խոսելու, եկել է ընտանիքի անդամների հետ հանդիպելու, ասելու, որ պետք է գործել սթափ և հավասարակշռված, թե ընտրապայքարում, թե դրանից հետո։ Խոստումներ տալու ժամանակաշրջանին պետք է հաջորդի դրանք իրականացնելու փուլը, որը հազար անգամ ավելի կարևոր է։ Վանաձորում որերորդ երեխան ծնվեց, որ խնդիրը լուծվեց, ինչ նոր խնդիրներ առաջացան, Արթուր Նալբանդյանը վարկյանի ճշգրտությամբ է տիրապետում իրավիճակին, նրա համար այս ընտրությունը մեծ պատասխանատվության վերստին ստանձման ճանապարհ է։ Քանի որ մեր կողմից մշակված և հանրության դատին ներկայացվող իրատես ծրագրերով և դրանց իրագործումով է պայմանավորված լինելու առաջիկա տարիների մեր զարգացումը, այս գործընթացը մեծ պատասխանատվություն է, քանի որ որպես իշխող կուսակցություն մենք հանուն մեր ժողովրդի բարեկեցության հետագա աճի պարտավոր ենք ապահովել անցած տարիների մեր ձեռքբերած հաջողությունների շարունակականությունը։ Անկեղծորեն ասենք, որ մենք նաև բարձրացումներ ենք ունեցել որոշ ուղություններում, օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով չենք կարողացել իրականացնել ծրագրավորվածը։ Այս հարցում, որտեղ աշխատանք, այնտեղ թերություն ասացվածքը մեզ չպետք է մխիթարի, ընդհակառակը խիստ գնահատական տալով այդ բարձրացումների հեղինակներին և դրանք ծնող պատճառներին, մեր նպատակն է հետագա տարիներին անթերի նվիրված աշխատանք ապահովել հանուն համայնքների զարգացման և հանուն յուրաքանչյուր ընտանիքի։ Եթե ասում ենք, որ ընտանիքը պետության հիմքն է, ապա համայնքը պետության հզորության երաշխիքն է։ Եվ բնական է, որ մենք առանձնակի կարևորություն ենք տալիս Վանաձոր քաղաքի ընտրություններին։ Լինելով հանրապետության 3-րդ խոշոր քաղաքը, Վանաձորը երբեք իրեն 3-րդ շարքում չի դասել ու չի դասվելու։ Մենք ամեն միջոց օգտագործելու ենք, որպեսզի վերականգնենք և պահպանենք Ղարաքիպիսա, Կիրովական, Վանաձորի լավագույն բոլոր ավանդույթներն ու նորովի զարգացնենք դրանք։
Վանաձորն անվանում են սիրո և բարության քաղաք։ Մենք մեր անդուլ աշխատանքով ու աշխատավոճով ավելի շատ սեր ու բարություն ենք ներարկելու մեր սիրելի քաղաքին։ Այսօր ես տեղեկացա, որ ծնվել է այս տարվա 584-րդ վանաձորցի։ Մենք արդեն իսկ պատասխանատվություն ունենք այդ նորածնի առջև, նրա ծնողների, նրա պապիկների ու տատիկների առջև։ Պատասխանատվություն ունենք, որ վանաձորցի նոր սերունդը ավելի բարեհարմար և ավելի բարեկեցիկ քաղաքում պետք է ապրի, քան նրա ծնողները։ Սա է լինելու յուրաքանչյուրիս նշանաբանը։ Ազգօգուտ, բայց և ծանր պատասխանատվություն ստանձնելով, մենք այս ծանր տարիներին մեր առջև դրված ընտրություններում առաջնորդվել ենք այս տարբերակով։ Ընտրել ենք այնպիսի մարդկանց թեկնածություններ, ովքեր իրենց փորձով, գիտելիքներով, հայրենասիրությամբ իզորո են լուծելու քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Նրանց շարքերում մարդունակ ջոկատ են կազմում երիտասարդները, ովքեր պատրաստ են իրենց ավյունն ու եռանդը ծառայեցնել համաքաղաքացու բարեկեցության համար, կերտելու իրենց պայծառորն ու ապագան։ Համոզված եմ մեր թիմի հաղթանակին, հավատում եմ, որ առաջընթացի նոր էջեր ենք բացելու։ Մաղթում եմ այս կարևոր գործում մեզ բարի երդ։ Շնորհակալություն։ Արթուր Նալբանդյանի ծափահարություններով ընդհատվող խոսքին հաջորդում է Գուրգեն Խաչատրյանի ելույթը։ Այստեղ է Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը հրապարակելու համար։ Մինչև անուններ ասել է Խաչատրյանի ելույթին նախաբանը հետևյալն է. Այստեղ հավաքվածներս ոչ միայն իմ տիկունքում, այլ իմ դեմ կանգնած մարդկանց գերագույն մասը մինչև հիմա ծառայել է ժողովրդին և այժմ էլ պատրաստ է ծառայելու։ Ես ուզում եմ համոզված լինել, որ այն կազմը, որ այստեղ հավաքված է, կարող է բոլորին նախանձ շարժել։ Ես նկատի ունեմ ոչ միայն տարի նախանձը։ Ես կարծում եմ, որ այն կազմը, որ ես հիմա ձեզ կներկայացնեմ, իրոք կբավարարի ձեզ և կգոհացնի ձեր ակնկալիքները։ Համար մեկ Մամիկոն Ասլանյան, ասում է Խաչատրյանը, ու այլևս շարունակել անհնար է, ծափահարում են։ Ու այսպես ամեն անունի հետ ուղիղ 68 անգամ ներկաները ձեռքը ձեռքին են զարկում, որին հաջորդում է առաջին համարի ելույթը։ Մամիկոն Ասլանյանը կարճ խոսքից հետո որոշում է վերևում կանգնած երիտասարդներին տեսնել իրեն ավելի մոտ, իր շուրջը։ Նրանց ներկայությամբ է խոստանում, հնարավոր ամենը բոլորով ավելին անհնարն են անելու։ Սա Վանաձորի նոր էջն է։ Սիրելի համակաղակացիներ, ուրախ եմ ձեզ տեսնել այսօր այստեղ մեր կողքին։ Անկեղծորեն եմ ասում, որ ձեր ներկայությունը, կանխավ տրված վստահությունը ինձ համար հանդիսանում է այն շարժիչ ուժը, որը կարաշնորդի մեզ դեպի նոր ձեռքբերումներ։ Այսպիսով Քարուզարշավի մեկնարկը տրված է 20 օր շարունակ վանաձորցիները ունեն ծանոթանալու և տարբերելու հնարավորություն։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր վանաձորցի մտածում է վանաձորի ապագայի մասին և համոզված եմ, որ շատ ակտիվ իրենք էլ այս քարոզարշավի ընթացքում կհանդիպեն բոլոր քաղաքական ուժերի հետ և իրենց վերջնական պատասխանը կտան արդեն հոկտեմբերի 2-ին։ Մեր թիմով մասնակցելու են Վանաձորում տեղի ունենալիք ընտրություններին վճռականությամբ, պատրաստվածությամբ և մենք մեր հասարակությանը և Վանաձորի մեր ընտրողներին ներկայանալու ենք պատկառելի ցուցակով։ Ցուցակում ընդգրկված են մարդիկ, որոնք ունեն հեղինակություն, որոնք ներկայացնում էին մեր հասարակական անցուդարձի տարբեր ոլորտներ, սիրված և հարգված են, և այն աշխատանքը և առաքելությունը, որն իրականացնում են մեր ավականո անդամները, իրականացնում են բարձր մակարդակով, և մենք պարզ ճակատով և ներկայանալի ցուցակով այսօր հանդես են գալու մեր հանրության առջև։ Մենք պատասխանատու ենք այս երիտասարդների առջև։ Ես համոզված եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը ունեն իրենց համակիրները, և մենք բոլորս միասին ունենք առանձին շատ մեծ ընտրազանգված, բայց այդ բոլորս միասին պիտի աշխատենք, որ բոլորը վերամիավորվեն
որի համար լուրջ աշխատանք է պետք տանել, որպեսզի մեր կուսակցությունը հաղթանակի և մեր հանրապետության մեզ համար առաջին քաղաքը լինի ավելի կայացած։ Հանրապետականների հաջորդ կարևոր առաքելությունը երկինք են բաց թողնում խաղաղության խորհրդանիշներին։ Ոչինչ այստեղ չէր լինի, եթե սահմանում խաղաղ չլիներ։ Ոչ մի հույս չէինք ունենա, եթե մեզ չշրջապատեին երիտասարդները։ Հազար ու մի երազանքով հենց վերջիններս են աղավնիներին ճանապարհում դեպի Վանաձորի նոր էջը։